Եթե խոսում ենք առաջնչության մասին, ապա այո, վերջերս մենք այդ փոփոխությունը կատարեցինք եւ կառավարության դիրքորոշումը այդպիսին էր, որ քաղաքացիները իմանան, որ եթե կատարում են արդեն իսկ օրենքով չսահմանված գործողություններ, ապա հետևանքները չեն լինելու, այսինքն այն հետևանքին, որոնք իրենք նպատակ ունեին հասնելու, չեն ունենալու։ Ինչ է սա նշանակում։ Օրինակ, եթե մենք նույն բնակարանը, ինչպես գործընկերս բերեց օրինակ, կամ ավտոմեքենան, որի արժեքը սահմանված սահմանաչափից ավելի դեպքում, այսինքն այս դեպքում դեռևս 500 հազարից ավելի դեպքում է, եւ ավել մենք գումար ենք կատարում, եւ անգամ եթե մենք ուզում ենք օրինակի վրա բերենք ավելի կոնկրետ, քան որ նաեւ խնդրեցիք օրինակա, եթե մեքենա ենք առուպաճարքանում, որ գինը 200 միլիոն է, բարձր մենք ներողություն 2 միլիոն է, ապա այս դեպքում մենք պետք է արդեն իրականացնենք այն անկանխիկ ձևով հուլիսի 1-ից սկսած։ Հիմա եթե մենք այն օրինակի համար կուզենանք խուսափենք այս կարգավորումից եւ կորոշենք, որ ես կվճարեմ այդ մարը 10 ամսվա ընթացքում 200-200 հազար դրամի չափով, եւ այսպես մենք կարծես թե կարգավորենք այս հարցը, բայց այդպես չէ, որովհետեւ նաեւ օրենքով սահմանվել է, որ եթե մենք մասնատումներ ենք անում ընդհանուր գործարքի, շատ հստակ է եւ դա արհեստական է եւ խուսափելու նպատակով է արվում, ապա այս դեպքում նույնպես կկարգավորվի անկանխի գործառնությունների մասին օրենքի կարգավորումները կկիրառվեն եւ կստացվի, որ այնուամենայնիվ գործարքը առաջինչ է։ Ինչ է նշանակում գործարքի առաջինչությունը։ Սա նշանակում է, որ յուրաքանչյուր շահագրգիռ անձ կարող է 10 տարվա ընթացքում դիմել դատարան եւ պահանջել, որպեսզի կիրառվեն առաջինչության հետևանքները, մասնավորապես դա նշանակում է, որ յուրաքանչյուր կողմին կվերադարձվի կամ թե վերադարձվի այն, ինչ ի սկզբանե տրվել է։ Եթե դա մեքենա է, եւ անգամ եթե մեքենան այլևս գոյություն չունի, չգիտեմ, վերավաճառվել է եւ այլն, ապա այդ գումարի տեսքով ես պետք է նորից փոխատուցեմ, այսինքն գործարքը իրականում չկա, եթե ավելի ցենց ոչ իրավական եւ ավելի հասանելի ձևով ասեմ։ Իսկ եթե օրինակ առոչինչ հայտարելուց բացի, գործարքը համարելուց բացի, տուգանքային ինչ որ տարբերակներ նախատեսված է։ Ընդհանուր առմամբ պետք է ոնց որ մեկը մյուսի հետ շփոթել, հա, տուգանքը որպես այդպեսին, եթե մենք խոսում ենք ֆիզիկական անձանց մասին, գործարքների մասին, ապա այստեղ մենք ունենք առաջին անգամ իրականացման դեպքում խախտումը 100 000 դրամի չափով տուգանք, եթե արդեն երկրորդ անգամ է 1 տարվա ընթացքում 200 000 դրամ, բայց եթե մենք խոսում ենք օրինակ նոտարի եւ այսինքն այս գործարքը կապ չունի, մենք տուգանքը կարող ենք տուգանել, բայց գործարքը միևնույնն է առաջինչ կկատարվի, այստեղ մենք ունենք երկու նույն արարքի համար երկու տարբեր պատասխանություն, մենք ունենք տարբեր հարաբերություններ, տարբեր արգավորումներ։ Բայց եթե խոսքը գնում է օրինակ բնակարանի մասին, բնակարանի առողջարկի դեպքում, եթե նոտարը չի իրականացնում իր կողմից գործողությունները, ապա այս դեպքում տուգանվում է նոտարը, եւ նոտարը արդեն որպես կազմակ առանձին սուբյեկտ է, որ մենք ասացինք կան սուբյեկտներ, որոնք անկախ ամեն ինչից, անկախ գումարից պետք է կատարեն իրենց գործողությունները 0 դրամի դեպքում, էլ ինչպես արդեն պարոն Խաչատրյանը նշեց, ապա այս դեպքում նույնպես նոտարը արդեն պատասխանատվություն կկրի համապատասխանաբար օրենսդրությամբ սահմանված կարգով եւ չափով, ըստ նրա, թե դա կլինի առաջին անգամը, թե երկրորդը եւ այլն։ Հստակ է գումարը, եթե չեմ սխալվում, 100 000 դրամ է։ Քաղաքացիների ֆիզիկական անձանց դեպքում այո։